Լուսաբաց լուսամուտներն ամեն աշխատանքային օր բացելով լուսամուտները նաև սենայում և իհարկե տեսնում միայն հասարակությանը։ Մենք ամեն երեկո մեր ձեռքը պահում ենք հասարակության զարկերակի վրա։ Բարի երեկո, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն։ Հայաստանում դժբախտ ընտանիքները նման են իրար, որովհետև նրանց հիմնական պատճառը դժբախտության կարիքն է։ Մեր հաջորդ ընտանիքը, որը այս երեկո հյուրընկալել են կիսաբաց լուսամուտներից ներս, կրկին կարիքից դրթված է եկել այստեղ։ Եվ այսպես, եկեք սկզբի համար նայենք դեպի էկրանը։ Ես մեղք եմ, ես ինչի համար այս տարիքի կնիկ ջրերի մեջ մանգամ։ Ինչի համար, որ ես տան շենքի պլան եմ հանել, որ իմ երեխը կմեծանան, իրեք տղա են, որ իմ տները կառուցեն, փոխարեն դիերել են, կրիշը քանդել են, ջուրը կապել են իմ վրեն։ Ոնց պետք է լիտա։ Անդրևները գալիս են, դագյանները տնում են, թեշտերը տնում են, ջրերը լուծվում են։ Այս շորերը ես բերել եմ, տրել եմ, այդ ջուրա, ջուր, տակլերի ջուրա։ Ըստեղ եմ տնում, լագաները ըստեղ եմ տնում։ Հալամ ինտես իշ ջրերա։ Իշ ջրերա։ Ես այս վիճակի չեմ ապրել։ Էլեկտրական լույսը կա է, վրան ձրևը գալիս է, այս լամպուշկեքը շուտ-շուտ տրակում են, գնում եմ լամպուշկա առնում, բերում եմ, տնում եմ, հոպ տրակեց։ Այս քնել ու տեղ ունեմ, կյալիս եմ ստեղ հոտա, հոտա կյալի տան մեջի տը, կանալիզացիա չեմ փորում, որ իմ ջուրը կանալիզացիան տանի, ջրի մեջ իմ ման եմ կյալի, շորեր եմ բերում, գետնիսը փռում եմ, որ ջրերը ծծվի, այդ շորերը տանեմ թափեմ, բայց ես մեղքը չեմ, ու ասում են, ինչ որ ստեղ տղամարդ ապրում, այսի տղամարդի տուն չի, 40 տարի առաջ ես 4 հատ երեխա անհեր եմ մեծացրել, այդ իրեք ծղեմ ոչ մի բանի դեռ չեն տալիս, ինչ են ուզում իմ ոսկրից։ Մեր այսօրվա հերոսուհու տարիքում հիմնականում մարդիկ շրջապատված զավակներով եւ թորներով երջանիկ ծերություն են վայելում, բայց մեր հերոսուհին յուրաքանչյուր օր քրում ու արթնանում է ու մտածում, թե ինչպես իր խղճուկ թոշակով պահի այդ ամբողջ ընտանիքին։ Եվ այսպես դիմավորում ենք Սեդա Գաբրիելյանին։ Բարի երեկո տիկին Սեդա, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ես գիտեմ, որ դուք երկար տարիներ աշխատել եք հիվանդանոցում որպես սանիտարուհի, ճիշտ է, որքան է դա եղել, քանի տարի եք։ 25 տարի Մալաթիա եմ աշխատել, 25 տարի, 13 տարի հանրապետական հիվանդանոց։ Ահա, դուք ունեք մեծ ընտանիք, որի ամբողջ 23 շունչ են մի տան մեջ, բայց դիտի ջրերի մեջ ենք, չեմ հասկանում։ Գրիշից ա, որղից ա, լրի պատերը ճակճկվել են, պատերը ճակճկվել են, սեփական տուն ա, էդի 40 տարի առաջ պատրաստել ա պապաս, պապաս ասա։ Այսքան ձեր հայրական տունն է դա։ Հա, պապաս հայրական չի, ես կոլխոզ աշխատել եմ, 6 տարի, 7 տարի կով եմ կթել, չէ, ուրեմը կոլխոզին հողա տվել, ես էդ տները պապասին ձոգնելա, եկլա տները սարքել տվելա, ասելա քեզի 3 հատ տղա ունես, այդ տղեկը կմեծնան, քեզի կոգնեն, տներից կսարքեն։ Հիմա ես գնացել եմ բարեկամության փողոցով, գնացել եմ վերև եմ բարձրացել, վիսոտի շենքեր կար, ընդդեղից պլան եմ հանել, որ իմ երեխը կմեծանան, տներից սարքեն, երկրորդ հարկ։ Հիմա իրանց աշխատում են, բայց իրանց 5 կոպեկը իմ տան մեջ չի մտնում։ Այսինքն ձեր հայրիկի ցանկությունը որպես այդպեսին չկարողացավ իրականացնել, այո։ Չէ, բայց չեղավ, չէ՞, որ տղաները մեծանան եւ տան մեջի, տան մեջի 8 հատ երեխա անհեր են մեծացրել, հեր չեն ունեցել։ Մեկ աղջիկ ցալել, մարդը գնաց Ռուսաստան, չի եկավ, 4 երեխա ուներ, էդի պահեցի տանջամահլա, 4 հատն էլ իմ մարդը բաժանվեց, կետա մի հատ լեննական ցու առավ, եթե 4 երեխա մանրը թողեց գնաց, 4 հատ էլ էդի 8 հատ երեխա դարավ, չէ՞, մի հատ էլ իմ քիրը մահացավ, մարդ մահացավ, ես դրա 4 երեխան էլ պահեցի։ Հիմա ես ինձ մի մեղադրիլ, ես
15 երեխա անհերեմ մեծացրել։ Իսկ ինչ է դա, Աստծո սիրուն, ձեզ որևէ մեկը չի մեղադրում եւ ամենակարևոր բանը, որ մենք այստեղ ձեզ հրավիրել ենք օգնության ձեռք մեկնելու համար։ Քանի որ հասարակությունը գիտեք, շատ դեպքերում հնարավորություն ունի ձեր։ Այո, հնարավորություն ունեմ, որ ես ցարքեմ։ Ջիրերի մեջ են նորածնված երեխեք 5-6 ամս կան։ Իսկ տղաները ձեր քանի տարեկան են։ Գիտեմ, որ մեծ մարդիկ են արդեն, ամեն մեկն ունի պատկառելի տարիք։ Մեծ են, չեն սարքում, նեղություններ են քաշել, շատ նեղություններ են քաշել, չեն կրացել սարքը։ Լավ, դուք հիմա երկրորդ հարկի մասին եք խոսում, թղթաբանության մասին եք խոսում, բայց դեռ մեծ տեսակ։ Ես առաջի մասին եմ խոսում, որ ջրերի մեջ ենք մենք։ Այո, ես ասում եմ առաջին հարկի մասին, որ դուք հիմա շատ ծայրահեղ պայմաններում եք ապրում։ Պատերը, պատերը, որ ջուրը կարիս, չէ՞, պատերից ոնց որ կետը խշա։ Գալիս մտնում ա լավ, դիքին է դա ժամանակի ընթացքում, եթե դուք փորձեիք ամեն դեպքում հնարավոր չէր որոշակիորեն հետևել այդ տանը, որ այդ վիճակի չհասնել։ Դա դեպքը չի պատահել մեր տան մեջը, չոր կուլտուրական քաղաքավարի ռեմոնտաց, ռեմոնտաց ենք։ Ես չեմ տեսել, որ տան մեջը ջուր է լի։ Դիքին է դա, բայց ամեն ինչ ժամանակի մեջ մաշվում է, չէ՞, նույնիսկ եթե մենք կոշիկ ենք գնում, գիտեք, որ ինչ որ ժամանակ ենք հագնելու այդ կոշիկը։ Այդ դրանից հետո պիտի մի կողմն էլ կամ ասենք որոշակի կարիքների դեպքում օգտագործել։ Մաշվել է տանիքն է, չէ՞, տանիքից է անհասկանալի պատճառով կոյուղին է, որևէ վերանորոգման աշխատանքներ տեղի չեն ունեցել բնակարանում։ Տղաները ձեր, այո, ոչ մի բան չեն օգնում։ Ինչի հարցները տան համար, տան համար չեն մտածում։ Չեմ իմանում ինչ անեմ, ինչ չանեմ։ Ժամանակին ունեցել եմ, արել եմ, տրել եմ ամեն ձևի, բայց իրանք չեն մտածում, որ էտի օջաղա, հայ օջաղա, մարդիկ կան, մարդ կմեռնի, 100 հազարավոր մարդ կկա այդ տան մեջ, ամոթա ջուրը տան մեջ իշ գործ ունի, բոլերը փդել են, բոլերը փդել են։ Դիքիս է դա, եկեք այսպես դեսպե ալել է, այն երկար դեսպեների ցալել, այդ դեսպեները ուռել են, ծուռել են։ Ու տակի չգիտեմ ինչի։ Բայց եկեք մի բան էլ հասկանանք, տղաները հնարավորություն ունեն չեն անում, թե հնարավորություն չունեն, դրա համար չեն անում։ Իրանք իրար չեն կարում պահեն։ Իրանք ընտանիքը չեն կարում պահեն։ Աշխատում են, ծախվում են, ծախկախվում են իմ թոշակին։ Ծախկախվում են իմ թոշակին։ Այ մեկը կյալի փոխտուրը, մեկը կյալի փոխտուրը, մեկը կյալի փոխտուր, նա դա էլ եմ լել իմ կյանքի։ Իսկ ձեզ ինչ որ մեկը տալիս է փոքր գումար, թե երբևիցե չեք ստացել։ Ոչ մեկը, ոչ մեկը։ Իմ թոշակն էլ ի՞նչ է, 26000, ես էլ տալիս եմ, ասում դե լավ սոված չմնան, տանեմ տամ իրանց այդ երեխեքը ապրեն, մեղքս են կյալի, դրանք էլ մի երեք հատ էլ կան, էդ էլ են անհեր։ Սասունը ձեր որերորդ երեխան է եղել։ Սասունը ամենավերջի, 4 հատ եմ ունեցել, ամենավերջինը Սասունն է։ Ես հենց հիմա առաջարկում եմ Սասունին հրավիրենք տաղավար, նա այսօր այստեղ կնոջ ու երեխայի հետ է, դիմավորենք Նարինեին եւ Հովանեսին նաեւ։ Բայ, բայ, ես չեմ մոռանա։ Բարև ձեզ, բարով եք եկել։ Սասուն, գիտեմ, որ դուք Ղարաբաղյան պատերազմին եք մասնակցել եւ այնտեղից որոշակի վնասվածքներով եք, եթե չեմ սխալվում, հեռացել։ Դե, այդ ձևի չէ, բայց այնպես հոգնածությունը խոսքի, որ խոսքի դե պատերազմը ոնց լինի, միտեղ մի բան կկպնի, էլի, պարտադիր չի, որ ասես, գիտես ինչ։ Ահա։ Գնա, քույր ենք ունեցել մեր հետ, մեր քույրն է եղել։ Բե ամեն ինչ էլ ոտերի խոսքի քարակ տրակելա ոտերիակա պեպան, այտենց ցավող տեղեր ունեմ, էլի, որ այտենց չեն կարում երկար աշխատանք ունենամ, էլի, որ խոսքի մի հատ տեղ կարանամ երկար աշխատեմ, էլի։ Սասուն, ձեր մորը նայելով հասկանում ենք, որ մի կին է, որ ողջ կյանքի ընթացքում տարապանքներ է տեսել, ոչ միայն սեփական երեխաներին է մեծացրել, պահել, ինչ որ մի բանի հասցրել, այլ նաև ճակատագիրը նրան ամենատարբեր փորձություններին է ենթարկել։ Այս դեպքում ձեր մորաքրոջ երեխաները, ձեր քրոջ երեխաները, որոնց խնամքը կրկին ստանձնել էր տատի, ձեր մայրը։ Այս դեպքում մայրը, ես ոչ միշտ է, որ մայրերը կարողանում են դուրս անել, հա, այն նեղված լինել, այն վրդոմունքը, բայց ամենայն դեպս ձեր մասին էլ եմ մտածում, բայց միևնույն ժամանակ յուրաքանչյուր ծնող գիտի, որ պիտի զավակն այսօդ իրեն պահի։ Ասում է, որ դուք թոշակին եք նայում, դա այդպես է։
Դեպես չի կարող պատահ, 24,000-ը ոնց կարելի է նայել թոշակին։ Դե պարզ է, մենք էլ ենք աշխատում, պրոստո տունը, որ շատ հին է, շատ հին տուն է, այն հին տներից է, այս մի հատը սարքում ես, չես հասցնում, ընտանիքին պահես, չես հասցնում, այսի ճիշտ հաց ենք ուտում, խոսքի կարող են ծնողն ասեմ, դու մեր հետ հաց մի կեր, ոնց կլինի տես բան։ Հակառակը առաջինը պիտի ծնողին ու երեխային տա։ Դե ոնց կլինի, ասում եմ, տեսնեմ անբան, էլի, պարզ է, մի տեղ ենք ապրում, մի… Դուք ինչ եք աշխատում։ Ոչ մի աշխատանք չունենք։ Ուղղակի, երբ ինչ պատահում է անում եք։ Գործեր էլ նոմա անում ենք, երբ… Բայց շինարարության վրա աշխատում եք։ Հա, չի, դե նոմա խոսքի, դե երկար չեմ կարող աշխատեմ, էլի, հոգնածություն այդ խոսքի, իմի ուսա ցավումա, ասում եմ, երկու օրա չեմ կարում այդան գործի, ասում եմ, ելնեմ, ասում եմ, ցավումա թե վերը, չեմ կարում աշխատեմ։ Այդ, որ չենք աշխատում, արդեն այդ վաղ մի քիչ նայեմ ես գրիշա մի հին շիֆրները, այդի տակ-իտակ մոցել նայեմ ես արևից էլ ինքը պտի տրաքի։ Ժամանակն իր գործն անում։ Ժամանակն իր գործն անում։ Հիմի պատա, հին պատա, հիմի նստում է, ինչ պետք է վերականգնացնեմ թե։ Իհարկե։ Դե չէ, յուրաքանչյուր բան ժամանակի ընթացքում մաշմ է։ Դե քին նարին է։ Դուք այսպիսի տուն եք հենց հարց գնացել, թե երբ որ հարս էիք գալիս, տունը դեռևս կանգուն էր։ Ոչ, ես եկել եմ, տունը լեծա։ Ահա, ինչ եկել եք, այդպես է եղել։ Հա։ Փոփոխություն չկա։ Դա ամուսինը չի աշխատում, ասի ծնողին պահի, դե ինձ պահի, դե երեխային պահի։ Հիմա 23 շունչ է ապրում այս հարկի տակ։ Ահա, երեխաներն ինչով են զբաղվում, քանի տարեկան է պուճուրը։ Իմ երեխան 4 տարեկան է։ Այսինքն մանկապարտեզ է գնում։ Չի դու մանկապարտեզ։ Ինչու։ Ես Ինչի՞։ Բայցուն չկա, ի՞նչ պահի ցանը։ Մանկապարտեզները, եթե չեմ սխալվում, անվճար են։ Որ նման է։ Չէ, դե այ մոմենտը չի մանկապարտեզի, պրոստո տունը մարդա պետք է լինի, էլի ապարտադիր։ Վայ։ Այնպես չի, որ դռները փախավ, քանի որ մի մամանա տեղ է այթում, կամ երբարս է տեղ է գնում, մենք դուրը չենք փակում, ինքը մտնում է նոմա տունը։ Դռները վրա փակում ես, գնում ես գործի, երեկոյան գալիս ես։ Դռները վրա ձեր փակում են եւ գնում են գործի։ Ասում եմ, եթե ինքը ասում է, թե տունը փահող չի կա, ի տունը շատ ժողովուրդ չունի վեր փահի։ Ասում տյուրը փագի ու գնա գործ արա բեր, որը տան համար մտածես դու, այդ տան համար ցավաս դու, այդ տունը քանի տարի առաջներ են սարքել, բա դու ինչի մասին ես մտածում ասա։ Ասա դու ինչի մասին ես մտածում։ Այն առաջվա կնիկը հարսանի քարի պերա գիլիգիայից, հարսանի քարի պերա, ոչ քույր էր լեչկամիս այում, ես հարսանիքով բերա տվա իրան։ Հələ ես դա, հələ ես չի հավանում իրան, ասացի դով ես, որ քեզ իմ տղին առնես։ Ահա։ Որս գերեզման վկա։ Ու ինչ եղավ, ինչի կինը բաժանվեց։ Հիմա իրան տղեն բանակը ծառայում է։ Թող քա ասի ին դերեխա ունեմ, երեխի մասին էլ չի մտածում, իրան տղու մասին էլ չի մտածում։ Սասուն ձեր մասին է ասում։ Մամար որ իրան երեխու մասին չմտածի։ Դե չէ, չունենք։ Ումա պետք է տես մարդ։ Չի մտածում։ Եկլանդին ցա իրան կնիկը փող վերցնում, որ քինա իրան տղուն տենա։ Ես մեղքը չեմ թոշակառու կնիկ եմ։ Հնարավոր է։ Ես էլ հանեցի իմ վերքի փողը, ծոված մնացի։ Հանեցի 13000 մանեթ վայրը, ասացի գնա արեխուտ մոտ արեխի չդուս կվես։ Եկեք հերթով խոսենք եւ իհարկե փորձենք լսել իրար, մի լսում եմ ձեզ։ Ահա։ Սաղորն է տունը վիճ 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 վիճ։ Նա դայ դմնա։ Լսում եմ։ Հիմի ասենք, եթե մեզ գլիգիա բրիմա, մի վարքյան լսենք սասուն։ Մի վարքյան լսենք։ Մեր երեխայա։ Ինքը մի բառավա, papa, նասկիա պետք, papa էս ապա։ Մի վարքյան լսենք, հետո կշարունակենք։ Ուղարկեմ, ասում եմ, ուղարկեմ, թող էտա հասնի երեխուն, ի՞նչ անեմ, մի չկա, բայց գինուս դենի էլի ոնց լինի, մի բան պետք է ստեղծես։ Չէ, ով էս բրիմ չէ։ Չէ, թող էտ երեխուն ընդ էլ անտես։ Ինչ էիք ասում։ Գլիգիանոս։ Ինչ է, ով է ումտոնը բարձրացալիս։ Ինքը իրան իրան հոր տները բարձրացվել է։ Ոչ հերունի, ոչ մերունի, անտեր աղջիկ։ Հիմա ներկա մոմենտում ինքը իրան տունը վարձովատ, ոչ հիմա ուրիշ պարապում է ընդդղամնում ինքը իրան կնիկը, իրան առաջվա կնիկը։ Ու որ մենք քնացել ենք հարթանիկով, ամեն ինչով ես բերել եմ։ Ինչու բաժանվեցին Սասունն ու այդ։ Ոչ մի բանով, ինքը ուրիշ հարթեր կար այդտեղ, ինքը գնաց, ինքն էլ մրտնի ձրկվեց մամաս հիվանդա, ես մամայիս դեմ պահի, 13 տարի անկողային պահի իրան քնիկը։ Սասուն ջան, դուք ինչի եք բաժանվել առաջին տիկնոջից։ Պրոբլեմներ ենք ունեցել, վիճվել ենք իրար հետ։ Ահա։
Հետող է գնացել է իրաստում, ես երասեր եմ ինչ ես գնացել, տենց հարցեր է եղետ։ Կանի երեխա ունեք առաջին ամուսնությունից։ Մի տղա։ Մեկ, որը բանակում է ծառայում։ Այո։ 18 տարեկան երեխա, ես եմ պահել 4 տարի, իմ հսկողության տակ։ Դուք ազատամարտիկ եք եղել, մենք այս երեկոյի ընթացքում հիշատակեցինք դրա մասին։ 10-րդ դասարանը գերազանցիկա սովորել։ Ինքը սովորել է 10-րդ դասարանը ավարտել է իրան կոլեկտիվում նկարված ամեն ձևի։ Ես շատ լավ եմ պահել երեխաների, լավ եմ պահել։ Իմ երեխեքի նմանը Հայաստանում չէր լինել, հակ կապել են ու իրանք լավ են։ Իմ երեխեքի նման չի եղել, բայց լավ չեն անում։ Ինձ իմ դեմը չեն բերում։ Իրաց լավություն արածը հոտի տակ տրորում են։ Երբ որ դուք եք փոքր ու ձեզ էր անհրաժեշտ նասկի, որը ձեր տղան բանակից ուզումա, ձեր մայրը կարողանում էր դա տալ։ Դուք պատերազմին մասնակցել եք, նույնքերպ մասնակցել են իմ բոլոր քերիները, որոնք ամեն մեկը մի վնասվածքով եկել են, բայց իրենք երբեք չեն բողոքում, ոչ որ մի տեղը գցավի։ Երբ որ դուք գնաք պահակություն անեք ու 24 ժամ նստեք, ոչինչ չանելով ուղակի հետևելով, որ կարգու կանոն լինի, համենայն դեպս ձեր այդ տանիքն էլ կկառուցեք ամեն ինչը։ Մենք 24 ժամ աշխատում ենք, ու դեռ չենք հասցնում։ Դուք ուզում եք 28-24,000-ով ինչ որ բանի հասնել, չի լինում այդպես։ Մենք չենք մենակ նստած 24,000-ի, եթե նստես մենակ 24,000-ի վրա 5 հոգի մարդ է, 13,000-ը, 14,000-ը լինի մի ախտ, 12,000-ը ենի հաստանում։ Էդի ո՞նց կլինի այդպես ապրել։ Բայց ես ուզում եմ հասկանալ։ Էդի մի քոշիկ են մարդիկ առնում հակնում այդ փողին։ Տիկին Սեդան ունի եւս մեկ որդի, ով այս երեկո կրկին համաձայնել է այստեղ ներկա գտնվել, դիմավորում ենք Սերյոժա Բաղրամյանին։ Համեցեք, բարի երեկո։ Բարի, բարի։ Շնորհակալություն ձեզ հրավերն ընդունելու համար։ Ասեք, տեսնեմ դուք ինչով չեք կարողանում մայրիկին սատար կանգնել, ինչով չեք կարողանում օգնել, ի վերջո կառուցել, շենացնել, վերանորոգել այդ բնակարանը, որտեղ բոլորովդ շատ-շատ մարդ է։ Երկրորդ կարգ 12,000 600 դրամ թոշակ եմ ստանում։ Ո՞մա տալու։ Չեմ կարամ ես այդ գումարով ես ապրեմ։ Աշխատում եք։ Չէ։ Ինչու կարիք չունեք, ցանկություն չունեք, թե աշխատանք չկա։ Սրտիցս հիվանդ տղա եմ, եղել եմ 18 տարեկան, ծնվածով այն սրտից հիվանդ տղա եմ ելել։ Շահամյանի վայն կոմատը ուղարկել այն դիտայլա հոգեբուժական դիսպանսերը։ Այնտեղ մի ամիս պարկել եմ, մայրիկս ինձ արդեն դուրս են հանել, դուրս եմ գրել հիվանդանոցից, մեր թագավորը ասեց, մեր հոգեբուժը մայրիկս իրիկունը բերեց, իմ հագուստեղենը բերեց, ասեց ես էլ որ դուրս եմ գրվել, հելան գնացեմ, հիմա ես երկրորդ կակ 12,600 դրամով ես չեմ կարեմ ինձ պահեմ, ցամաք հացի փողը չունեմ, ինչ անեմ։ Ումից եք օգնություն խնդրել, կա ինչ-որ մարմին, որին դիմել եք և փոխադարձ օգնության առաջարկ չեք ստացել, մերժել են ձեզ որևէ տեղից, որևէ մեկը, որևէ անձ, որևէ կազմակերպություն։ Ամիսը պրծավ, ամսի 3-ին գնում եմ պոշտայից 12,600 դրամ ստանում եմ։ Ես այդ 12,600 դրամով չեմ կարում ես չեմ կարում։ Կա դուր, որը թակել եք, օգնություն եք։ Սա հիվան տղա եմ ես։ Հասկացա, օգնություն խնդրել եք ինչ-որ մեկից։ Օգնություն չեն տալիս ոչ մեկը։ Խնդրել եք որ տան։ Ինձի ոչ մեկ չեն տալիս օգնություն։ Դուք սպասում եք, որ ինչ-որ մեկը պիտի գա ձեզ օգնություն տա, թե խնդրել եք ինչ-որ մեկը։ Ես ասեցի գոնե թոշա գումարը ավելացնեմ։ Ո՞ւմ եք ասել։ Ոչ մեկին չեմ ասել, բայց գոնե թոշա գումարը գոնե ավելացնեմ, չեն կարող ապրել։ Բարեկամ, եթե ես չգիտեմ ձեր տեղը եւ ես չգիտեմ, որ դուք կարիք ունեք, ո՞նց ես կարող եմ ձեզ օգնել, եթե նույնիսկ պետությունն եմ։ Կբացատրեք, եթե ես չգիտեմ, որ դուք օգնության կարիք ունեք։ Եթե դուք չեք ասում, որ օգնեք ինձ, այսինքն այսօր առաջին անգամ դուք ընտանիքով եկել եք հեռուստատեսություն եւ ներկայացում եք ընտանիքը, որտեղ ընտանիքի անդամներից մեկը ունի նման խնդիր։ Երկրորդ կարգի հաշման դամ է, սրտի արատ ունի, խնդիրներ ունի եւ ասում եք 12,000 եմ ստանում ընդամենը դրա համար։ Ես պետությունս, ես քաղաքացիս որպես, որտեղից պիտի իմանայի ձեր մասին։ Ան հերամեծած։ Նա դե ներեգություն խոսքն եմ ասել, էլի ներեգություն ասենք, էլի։ Դե գիշերվա ժամը 2-ն է, 3-ն է, գիշերը էլի։
Երկու թերթիկս փակած է, գլուխս բարձին դրած, հա? Երկու թերթիկս փակած է։ Տենում եմ, որ ես սիրտս ծակում, ցավում, ծակում, ցավում, սրտի կապլիով եմ ապրում, ի՞նչ անեմ։ Սրտի կապլի եմ խմում, ի՞նչ անեմ։ Այդ գումարով չեմ կարող ապրեմ, գոնեմ թոշա գումար, գոնե ավելացնեմ, չգի։ Ստասոնները կան մարդիկ ստանում են 40,000 դրամ գումար, 50-ով, 60-ով, բայց իմս շատ քիչ է չեմ։ Ինչու դուք չեք ստանում այդքան, որքան նշում եք, 40,000։ Դե չեմ պատասխան փտրել, էլ ասեմ, 40,000 գումարով չեմ կարող ապրել, դե յոպ տան պայի։ Դուք ինձ ասեք, դիմել եք, ասել եք, ինչի է Փիլիփոսը ստանում 50,000 դրամ, դուք ստանում դրա փոխարեն 12,000 դրամ։ Ես երկրորդ կարգ սրտից հիվանդ, ի՞նչ անեմ։ Սերյոժա, դե մենք ունենք այսօր պաշտպանող կողմ կամ ձեր հարցերին պաշտպանող պատասխան տվող կողմ, Փյունիկ հաշմանդամների պաշտպանության հասարակական կազմակերպության նախագահ Հակոբ Աբրահամյանն է մեզ հետ։ Բարի երեկո, պարոն Աբրահամյան։ Եկեք հասկանանք Սերյոժայի բարձրացած հարցը, ինչու է օրինակի համար նա ստանում 12,000 դրամ եւ կան մարդիկ, ովքեր ստանում են 60,000 դրամ։ Պատասխանը խնդրեմ Սերյոժային, եթե կարելի է։ Գիտեք, ընդհանրապես այս կարգի ընտանիքները ընդգրկված են Փարոս ծրագրում, որտեղ բավական գումար է հատկացվում ընտանիքին, առավել ևս, որ տիկնոջ ասելով 10-քանի հոգի է ընտանիքում ապրում, 23 23 հոգի, առավել ևս, որ 23 հոգի ապրում, եւ ընտանիքում կա ազատամարտիկ, կան ազատամարտիկների աջակցության բազմաթիվ ծրագրեր, հենց պաշտպանության նախարարությունը ունի այդպիսի սոցիալական ծրագրեր, որ լրացուցիչ վճարներ է տրամադրվում, նաև բնակարանի հարցերով են օգնում, հազարումի հարցերով աջակցում են, եւ ճիշտ ասած մի քիչ տարօրինակ է, որ այս ընտանիքը այսպիսի վիճակում է, ինչպես որ իրենք ներկայացնում են։ Տարօրինակ է, բայց փաստ մենք ինքներս տեսանք, թե ինչ պայմաններում է բնակվում այս ընտանիքը եւ ինչ պայմաններում են մեծանում երեխաները, այսինքն վաղվա բանակի սպայերը, զինվորները եւ սահմանը պաշտպանողները։ Միգուցե եւ դուք ճիշտ նկատեցիք, որ պետք է դիմել, որպեսզի օգնություն ստանալ, երևի չեն դիմել, որտեւ հիմական շատ ակտիվ հասարակական կազմակերպություններ, մասնավորապես մեր կազմակերպությունը, որ հազարումի հարցով կարող են այս կարգի ընտանիքներին օգտակար լինել։ Իգին Դավթյան, ձեր կազմակերպությունը, այն էլ ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպությունը, տեղյակ էր ընտանիքի այս օրինակ ծայրաստիճան վիճակին։ Մեր կազմակերպությունը գործում է Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում, եւ ընդհանրապես կազմակերպությունը օգնում է այն մարդկանց, ովքեր մեր մոտ ցուցակագրվում են, ովքեր մեր մոտ հաշվառվում են։ Ձեզ մոտ ցուցակագրված չէր ձեր ռազմական ընկերը, ում հետ եղել եք ռազմական։ Ռազմական ընկեր մենք շատ ունենք տարածքում, գուցե գրված են, բայց հասարակականում գրանցված չի։ Ինչու՞ չեք որոշել գրանցվել հասարակական կազմակերպությունից օգնություն ստանալ։ Ես կուզենայի այդ հարցը տալ, ընդհանրապես գոնե երկրապահում ինքը մարտական ուղի ներկայացրել է, որևէ կազմակերպության դիմել է, որևէ կազմակերպությունից մերժում ստացել է։ Մեր կազմակերպությունը այնպիսի օգնություններ է ցույց տալիս, ամբողջ Հայաստանը գիտի։ Ու զարմանալի է, որ ասենք, այսպիսի ընտանիքները, նոր ընտանիքի անդամներինի նկատի չունեն, բայց ազատամարտիկը պարտավոր է, որ հասարակական կազմակերպությունում ընդգրկվի։ Սասուն, դիմել եք։ Չէ, չեմ դիմել։ Ինչի՞։ Չի դիմել։ Եվ ցավում եմ, գիտեք, ես ուղակի պիտի առիթից օգտվեմ, ասեմ, Սասունը իմ ջոկատի, իմ նախնական սկզբնական ջոկատի ազատամարտիկ է, դասալիկ չէ, նա ազատամարտիկ է։ Ազատամարտիկ է, ուրեմն նա պետք է ստանա արժանավոր գնահատվի, եթե նա ինքը դիմեր որևէ տեղ, կարծում եմ մերժում չէր ստանա։ Ես իմ կարծիքն եմ հայտնում, իհարկե կարծում եմ մերժում չէր ստանա։ Լավ, վերադառնալով այն խնդիրներին, այո, խնդրեմ Սերյոժա, ինչ ունեք ավելացնելու։ Մեկում է 4-րդ գեգից, դե 4-րդ գեգը Բանգլադեշն է, Մալասիան է, էլի Մալասիա համայնքը։ Էդեզը մեր Ալեքսանդր Սավելը իսկ մեկու շապատը մեկ, ամիսը մեկ տենում, հերեսս տենում, անում է 10,000 դրամ տալը, մա ասմա գնա տղաջան, քո համար հացի մեղք է, սենի մեղք ումա Ալեքսանդր Սավել, ինձ հացի փողա տալը, մա ասմա Սերգե ջան, վեկալ գնա քո համար հացար կերիվ, որ չմեռնես։
Շատ լավ է Ալեքսանյան Սամվելն անունը։ Ալեքսան Սամվելն։ Շնորհակալ եք Ալեքսանյան Սամվելին, բայց հիշեք, որ այս կյանքում ոչ մի ցավը տանեմ։ Դե տեսեք, այս կյանքում պետք չի որ ձեզ դագաղի մեջ չլինի, ցավը տանեմ։ Դե ամենակարևորն է, որ այս կյանքում պետք չի որ ինչ-որ մեկը ձեզ մեղ կա, եթե կան հնարավորություններ, որ ըստ արժանավույն ձեզ պիտի գնահատեն եւ դրա համար օգնություն տան, որովհետեւ հասարակության համար կարծես թե ժամանակին թե ձեր մայրը եւ թե ձեր եղբայրը պատերազմի ժամանակ գործ է արել։ Եվ նրան պիտի շնորհակալություն հայտնեն հիմա դրա։ Հասարակական կազմակերպություններ կան, տարբեր խնամատար ընկերություններ կան։ 12600 ժամով ես չեմ կարող ապրեմ, երկրորդ կարգի թոշակառու հոգեբուժական դիսպանսեր, մի ամիս գնացել պարկել եմ, ընդ էին հանեցին, ինձ դուրս էին գրել, մեր թագավորն էլ ինձ պիտի միսնականս գոնե ասեցի, միսնականս 4-ը պատտվեք։ 4-ը պատտուր եթե մնամ, կվարծիրայա մի բան էլի։ Ում եք ասել։ Եթե մինակ մնամ, ապրեմ, էլի։ Թակավորն ու նպատակը։ Ում եք ասել։ Օկե բուժական դիսպանսերի տեր է, էլի, երկրորդ հարկում անցած։ Օկե բուժական ընտանիքի մյուս անդամները հիշե, չեք ճանաչում, հա։ Գիտեք ով է։ Գոնե մի սինականոց, գոնե ասեցի կվարծիրա տվեք, հատկացրեք, ես էլ հիվանդ ձեր ես ձեր հիվանդ տղեն եմ։ Հիվանդ եմ էլի, սրտիցս հիվանդ, երկրորդ կարգ։ Կարծես թե ընտանիքում ամենավարտ իրավիճակը դեկիս է դան է։ Հիվանդ ես, մի երկարացնի։ Ինչպես, ինչ էիք ասում։ Իրան ասում է մի երկարացնի։ Իրան դերուկը բան չի գա, քեզ օգնեն տուն տան, ճիշտ չի։ Ծվարելու մոմենտում։ Այս ժամանակ էր վեր տալիսին, հիվանդներին տալիսին, օգնումին, տուն էին տալիս, ով էր հիվանդ երեխա ունի տալիսին։ Բայց հիմա ոչ մեկի չեն տալիս, ոչ մեկի։ Գոնե մի 4-ը հիվանդների չեն տալիս։ Դա էլ там ծվարել էլի։ Ապրում եք ով այդպես պահում ով այդ երխնամողը ապրեցիք դերերով։ Մկիշտ ուն տանք դեզի, ճիշտ չի՞։ Լավ, այսօր մենք կարծես թե ընդհանուր որոշման որոշակիորեն պիտի գանք, ամենայն դեպս այն ինչ միանշանակ է, ձեզ պիտի խնդրենք գրանցվել նախ եւ առաջ, գրանցվել, ստանալ օգնություն թե պաշտպանության նախարարությունից, որը միանշանակ կարծում եմ չի մերժելու ձեզ, եւ թե հասարակական կազմակերպությունից, որը ներկայացնում են, եւ այս դեպքում կարծում եմ մեր մասնագետներն, որտեղ այստեղ նստած են, պիտի անպայման ձեռք մեկնեն եւ այս դեպքում օգնեն ընտանիքին շատ կարեւոր ձևակերպումներ անել, եւ եթե այսքան ժամանակ նրանք դեռ տեղյակ չէին կամ ցանկություն չունեին գրանցվելու, սրանից հետո ես հուսով եմ, որ դուք գոնե կտրամադրեք այդ ժամանակը եւ կգնաք գրանցվելու, լավ։ Տիկիս է դա վեր։ Մարդնակա աշկերով ինքը նստում հանգիստ փող աշխատում, մարդը կա դարսը քրտնին քաթապուն կարում չի վեր ապրի, կարում չի վեր ապրի, հնարավորություն չունի իրան, հիմա ներկա մոմենտում էդի տենց ասած քեզ չէ։ Հիմա էլ իրեք հատ երեխա մի հատ է կին, նորածնու զույգ ածում է, չէ, դրած ոչ տեր, ոչ տիրական։ Ում երեխաներն են։ Էդի թորանս աղջկանս, աղջկա երեխեքն են, աղջկանս տեր, տիրական է, երեխեքին չկա, մեկը 6 տարեկան է, մեկն էլ 2-ն էլ 6 ամսական են, դրած ոչ տեր կա, ոչ տիրական է երեխեքին, էդ կնիկն էլ չի աշխատում, բա մի դրա ո՞նց պահի։ Էլ իմ թոշակով օգնում եմ ես իրազ, մեղկս ընկյալի, ընդուր եմ ես քան տարի ապրել։ Դուք ձեր թոշակով հազիվ ինքները ձեզ կարողանակ օգնել։ Բայց չեմ կարում, չեմ կարում, կարող եմ երբ սովածեմ, բայց չեմ ուզգում, չեմ ասում մեկի ինձի հաստվըք ես ուտեմ, չեմ ասի։ Լավ, ես իհարկե կվերադառնամ ձեր խնդրանքին եւ թեմային, հարգելի մասնագետներ, խնդրեմ ձեր խորհրդով փորձենք այսօր որոշակի ուղու վրա կանգնացնել մեր այսօրվա հերոսներին, ովքեր եկել են այստեղ օգնության խնդրանքով։ Տիկին ջեմա, կոնկրետ ես ընտանիքի անդամների նույց եմ կրկնում, չեմ կարող ոչինչ խորհուրդ տալ, բայց ազատ ամարտիկին ուղղակի պարտավոր եմ։ Լավ, գրանցվեց, ինչ է տալու դա նրան, այսինքն մոտավորապես ինչ տեսակ օգնություն է սպասվում։ Ամեն տեսակի օգնություն, առողջության, հանգստան, հանգստյան վայրի, տնտեսական, բնակարանի, նույնիսկ կարող ենք միջնորդել բնակարանի։ Պաշտպանության նախարարությունը այդքան բնակարան որ իջեցնում է, ում է իջեցնում, իջեցնում է ազատամարտիկներին, չէ՞, հաշմանդամներին, ազատամարտիկներին։ Ես ոնց հասկանում եմ, Սասուն ընդհանրապես ոչ մեկի չի դիմել։ Ես իրոք այդ կարծիքին եմ, որ երևի երկրապահում էլ իր մասին տեղյակ չեն տարածքայինում։ Մալացիայի տարածքայինում։
Նաև ուզում եմ խորհուրդ տամ, որ իրենց տարածքում, իրենց գյուղում կա մի բարերար, Ռադիկ Վանոնց է, որ այդ գյուղին շատ է օգնում, մեծ բարեգործ է ինքը, կարելի է իրեն էլ դիմել, եւ նաև մեր կազմակերպության մասով մենք կարող ենք օրինակ ընտանիքին հագուստով օգնել։ Իմ անձնական խնդրանքը ծրագրի կողմից, եթե դժվար չի, անպայման հետևեք ընտանիքին եւ բոլոր տեսակի օգնության կոչերը թող անպատասխան չմնան այս դեպքում։ Անպայման կզբաղվենք ընտանիքով։ Շնորհակալ եմ անչափ, Նայրա։ Ես ուղղակի մի բան կարող եմ ասել, որ փաստորեն այն, որ դրսում խոսվում է Հայաստանի վատ վիճակի մասին, գալիս է ոչ թե պետությունից, այլ անձանցից, որոնք չեն դիմում։ Մենք սովոր ենք նստենք, սպասենք, թե երբ կգան ու կանեն։ Լավ կներեք, եթե տղամարդիկ արդեն չեն կարող աշխատել, բա կանայք։ Աշխատում ենք, բայց չենք հասցնում։ Կինը երեխաներին է պահում։ Մի կինը 23 հոգի մի տան մեջ, բայց չենք հասցնում։ Հիմի մի հատ ցեմենտ 2500 դրամ է, սա որ պետք է սաղոր աշխատե, որ 2500 դրամ։ Աշխատեք, ըստ ձեզ յուրաքանչյուր ներեցեք։ Ըստ ձեզ յուրաքանչյուրս ինչպես ենք կարողանում ստեղծել ամենաչնչինը մեզ համար։ Հիմի սովորական է 5 հոգի։ Կարաս այդ 2500 դրամով մենակ հացի փող ես տալիս քուրս։ Ավելի լավ է դուք մի օր կներեք, ավելի լավ է դուք մի օր աշխատեք 2500 դրամով հաց ուտեք, քան նստեք ու ասեք, բա հո 2500 դրամով հաց չեմ մենակ ուտել։ Միշտ չի որ ամեն օր աշխատում եմ, հիմնարկ չի որ աշխատում եմ։ Իսկ դուք դիմել եք որևէ հիմնարկի, որ ձեզ չեն ընդունել ուղակի աշխատանքի։ Այդպես հիմնարկ ասես աշխատագիտեք, ասում եմ 70000 դրամ։ 70000 դրամի պապիրոս ծառնես, հաստանես այդ պերերի։ Գիտեք ինչ, ես ինքս դերասանուհի եմ, 70000-ի համար հիմա բոլոր արվեստի մարդիկ գլուխ են ջարդում, որ 70000 դրամ գոնե ստանան ամենտեղից։ Հիմի 70000 դրամ եթե այդ փող ստանան, կարամ պահեմ իմ ընտանիք։ Հիմա ավելի լավ չի 70 ստանաք, քան ոչինչ չստանաք։ Չեմ ասում, չեմ կստանում, ստանում ենք խոսքի, ելնում է վախտ, ելնում խոսքի, այդ օրը եթե աշխատում ենք 5000 ենք ստանում։ Երկու օր չես աշխատում, մի օր չես աշխատում։ Գիտեք ինչ, երբ որ մարդը ընտանիք է պահում ու երեխա, սիգարետից բացի գոյություն ունի կոնֆետ, որը ամբողջ 12 ամիս կարող է երեխան չի տեսնում, ինչա իրա պապան սիգարետ ծխի։ Չէ, ոչ կարող է, չես կարա տես պահել։ Հետո երբ որ դուք վատ առողջ եք լինում սիգարետի պատճառով, դրանից բան պիտի մտածեն բժիշկները, թե ինչպես ձեզ անվճար բուժեն։ Չէ։ Բայց ինչու՞մ է խնդիրը։ Մի քիչ ձեզ զոհեք, որ ընտանիքը ինչ որ մի բանի ասի։ Դե այդ է, նայ այդ է ձերներից վիճակը, նա ի՞նչ եմ արել։ Չեմ զոհում, զոհ եմ տալի, որ կարում եմ պահեմ, որ զոհ չտամ չեմ կարա։ Դրա համար չեմ դիմեմ։ Մենակ մի անգամ լուսի իմար գնաց եմ դիմել եմ, ասել եմ ախպեր, 206000 բռնե տուգանք են գրել։ Վրես, ասեմ, 206000 դու դրել ես տամ, վրեն տուգանք ես գրել։ Ո՞նց բերեմ տամ քեզ։ Գիտեք ինչ, ես կարծում եմ մենք հիմա գնալով դառնում ենք ավելի ցիվիլ պետություն, ավելի ցիվիլ երկրում ենք ապրում։ Ու յուրաքանչյուր դիմորդին հաստատ համոզված եղեք, որ մերժում չի լինում։ Գոնե ամենամինիմալը։ Գործկոմ է գնացել եմ նորից խոսքի մեր դեղի նորից կրվող պատերազմի տես, հետս կրվող տղա եղե, հիմի գործկոմի տեղակալա, մոտիկացել եմ, ասում եմ, ասում ախպեր, կարողա գործկոմի լուսերն էլ անջատեն, եթե լուսի փողը չենք մուծում։ Ինչ դիմեմ, ո՞ւմ է այդամ դիմեմ։ Դե թույլ, դե ցույց տուր մի մարդու, որ այդամ դիմեմ, ո՞ւմը դիմեմ։ Սկսած ձեր տարածքի ինչ ավականի են ասում, ավականուց վերջացած ընդհուպ մինչև նախագան իրավունք ունեք դիմելու։ Կան գոյություն են օրեր, որոնք ստանում են ձեր նամակները, որոնք վերլուծում են ու ժողովներ են անում դրանց համար։ Եթե դուք միտեղ գնում եք, ասում եք, ես փող չունեմ լույսս մուծելու, այդ մարդը պարտավոր չի ձեր փողարեն մուծի։ Ընդհակառակը դուք մտածեք, թե որտեղ կարող եք գնալ, որպեսզի նույնիսկ մինիմալ աշխատավարձով աշխատեք։ Այսօրվա դրությամբ յուրաքանչյուր ուսանող նույնիսկ մածուցող է աշխատում, որպեսզի կարողանա ինքն իր վարձը տալ։ Հասկանալի է, դով չի հասկանում։ Ծաղդել ուզում եմ ոչ կարաս էս երեխուն թողես սովաս կամ բոպիկ կամ տգլոր, կամ դու ոչ կարող ախոս։ Բայց հենց է դա, բայց ինչու՞ է խնդիրը։ Աշխատում են, չենք հասցնում։ Տունը բլում է, հին տուն է։ Նորից եմ ասում, հին տուն է։ Հիմա ես մի պատը բլավ ասենք։ Ինչ անեմ, հիմա ես այդ աշխատանքով խոսքի կանամ, այդ տունը սարքեմ, վերանորոգեմ, թե երեխա պահեմ։ Լավ, ներողություն, եթե կարելի է, ես վերջում իհարկե խոսքս կուզեմ տալ Տեկին Սեյդային, ով կարծես թե այս ընտանիքի ամենատանջված մարդն է։ Մեղ չի մեխել այդ տան վրա, մի հատ մեղ։ Ով։ Ինքը մի հատ մեղ չի մեխել։ Ու իրան տարիքը անցնում առաջ։ Տարիքը անցնում առաջ ինքը տարիքը։ Բայց ինքը մի հատ մեղ չի մեխել, ուզում է որ տեղը չորը լի, փորը կուշտը լի, իրան կյանքով ապրի, իրան կյանքն էլ դավ երջանիկը լի, բայց Տեկին Սեյդա, ես հուսով եմ, որ
այն ամենը, ինչ դու կարել եք այս պետության համար, ինչ դու կարել եք յուրաքանչյուր քաղաքացու համար հիվանդանոցում աշխատելով, ձեզ արժանի ծերություն կապահովի այստեղ։ Այդ ցավ տանեմ, Երվանդ Սերգեյևիչը բժիշկ է, Երվանդ Սերգեյևիչը ինձ ասում է, գիտես, հանրապետականում, այս 5 հատ մարդը գշերը եկել են, ես չեմ ուզում մոտիկանամ, քամիտես ումն են ուզում դրանք, ինչի համար են գշերը եկել։ Ես գնացի մոտիկացա, ասեցի, ում եք ուզում, քու գործը չի, շուշեքը կջարդեն, քու գործը չի դուրը բացի, թի ոչ, նրանք ուզեցին, որ ես դուրը բացեն, ես ինքս բացեցի, մի հատել էդ առաջի տղուն վերցրի, ասեցի, դուք խմացեք, տել է, եսի մինչ եք, վերցրի հու աստիճանորով շիպրտացի եր չերորդ հարգից երորդ հարգ, այդ տղեքը փախան իմ դեմից, ասացին, որ ես աչայն է այս մարդից շպրտեց, մնձր կշպրտի, հորս գերեզման բկա, երկու աղբորս գերեզման բկա, ցավը տանեմ, ես շպրտեցի, Երվանդ Սերգեյևիչը ուրախացավ, խնդաց, բան, ասացեց, իշ լավ ռիսկով ես, էլի դու ընդյուր են քեզի տհնց, գովում, մեկնու մեկը քեզանից ոչ մի բղոք չունի։ Մենք այսօր ձեր սխրանքների մասին հաստատ գիտեմ, որ շատ կարող ենք լսել։ Ցավը տանեմ, գնացին ընդունարանը, ընդե միլիցեք են ուստում, քաղմասի միլիցեք, մի կաբինետ ունեն առանձին իրանց, ստեց մարդկանց խմածներին, պանին պիրում են շտաբով, պանով մհացածներին պիրում են, հազնում են, դրանք տանում են, անատոմիկ, բայց ես իրանք գնացել են, ասել են, դուք ես ժամին որձղից եք գալի այդ միլիցեքը, ընդունարանից, երկրորդ հարգից, դուք որձղից եք գալի, ով ես թույլ տվել, որ դուք բարձրացել եք վերև, ու իրանք նկատել են, որ այդ մարդիկ ուժը իրաց կորցրացել։ Սեդադատ ջան, տես հանդիսատեսնել արդեն, որոշեց արձագանքել, տեսնենք, թե ինչ ունեն նրանք քեզ ասելու։ Սիրելի տիկին Սեդա, ես լսեցի ձեր պատմությունը և ձեր ներկայիս վիճակը, և ուզում եմ ձեզ մի փոքրիկ դրամական օգնություն փոխանցել Միացյալ Նահանգների Սակրամենտո քաղաքի Էմանել եկեղեցու հայկական համայնքի կողմից, և սա անձամբ ձեզ։ Եկեք, խնդրեմ։ Սա մի փոքրիկ դրամական օգնություն ձեր ընտանիքին։ Ահա և առաջին արձագանքը, ձեր շնորհակալություն պիտի հայտնեմ ես ինքը, Սակրամենտո բարևներ ուղարկեք։ Տիկին Սեդա, ես հուսով եմ, որ իրականում ձեզ կարձագանքի ոչ միայն այն մարդով տեսնում է հիմա, այլ նաև կարձագանք են ձեր ընտանիքի անդամներ, առաջին հերթին, որովհետև եթե նրանք, ինչպես դուք եք ասում, մատները մատներին չեն տալիս, իսկ եթե մատը մատին տաս, իսկ եթե ձերքը ձերքին սեղմես, ապա հաստատ մի բան լինելու է։ Ես ընդհանրապես ուզում եմ, որ դուք ձեր առողջ և անհոգ ծերությունը վայելեք մեր հանրապետության տարածքում։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ ATV-ի եթերում դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, նայեք ու տեսեք բարեկամներ, ձեր կողքին բնակվող մարդկանց։ Եթե ցանկություն ունեք դառնալու մեր ծրագրի հերոսը, 49-33-17 սա մեր հեռախոսահամարն է, նաև գրեք նամակներ kl@atv.am էլեկտրոնային հասցեին։ Այս երեկո այսքանը, ցտեսություն։